Սիրելի հետևորդներ, ողջույններ, ողջույններ որտեղից, աշխատավայրից, Վայոց ձորի բժշկական կենտրոնից։ Այսօր լավ արարողություն է այստեղ, ինչ ենք անում։ Մենք ամանորի տոնածառն ենք պատրաստում, զարդարում աշխատողներով։ Բոլորով միասին հավաքեցինք տոնածառը, ափսոս այդ պահը ցույց չտվեցի։ Իսկ ինչքան երկար ա լույսերը։ Ահա, բոլորով մասնակցեցին տոնածառի հավաքման աշխատանքին։ Տարի լինի, խաղաղ տարի առողջ։ Հա, ձեզ նկարեմ, YouTube եմ գցելու։ Հա։ Ամբողջ աշխարհը տեսնելու է։ Մենակ չընկնեք։ Այս մեր ոտի վրա է, կարող է։ Մեր ոտի Հա, զգույշ եղեք։ Էն բանը, հրաչը Ահա, մի հատ էլ, լսի, մի հատ էլ աշակ։ Այս լույսերը ուզում եք փաթաթեք, նոր տեղափոխեք։ Գլխի վրա է լցի։ Գլխի վրա է լցի, ատե։ Այ ապրես։ Այս մի հատ չէ՞։ Պետք է ես պատա չտամ։ Հա, միացրած է, չէ՞։ Ոնց հասկացա, այս խաղալիքներով ենք զարդարելու։ Հա։ Նոր խաղալիքներ։ Փոքր խաղալիքներ։ Այս փոքրերը բաց չի սազում, մեծ պիտի վերցնենք։ Հա։ Եվ ժապավեններով, հա, այս երկու գույնի բանտիկներով։ Ես կկտրեմ։ Հա։ Մի խոսքով, լավ, թող դնեն։ Գիրկը։ Նկարում։ Երեք նայ։ Շատ չէ, մեկ էլ տեսա, այ չտես, բռնիլ եմ գիրկս։ Չէ, լավ է, սիրուն կլինի։ Շատ, շատ սիրուն։ Դες գնացել է։ Լավ տոնածառ ա, ես պիտի այսօր գնամ առնեմ Լիլիթի համար, խոսք եմ տվել։ Խոսք եմ տվել, որ առնեմ, բայց չեմ իմանում որտեղից։ Համար 7-ում կա։ Կգնամ։ Համար 7, այն լայքը, որ բացել են նոր Ընդմիջման լայքը։ ժամին նոր լայքը որտեղ է։ Այն 7։ Սիրուն ա, չէ, բայց կանաչն ու մոխրագույնը իրար հետ համադրել ենք։ Սիրուն բանտիկների սա սարքենք։ Այս էլ երևի ներքևի մասը։ Հա։ Շատ սիրուն հավաքեցիր։ Մեծը սենց, հա։ Էս Մեկն է, բայց ինձ թվում է հա, էս մեծը փոխում ես սենց։ Շատ սիրուն ա։ Մի հատ ձևը ցույց տուր, ես փաթաթում ես մի քանի ան։ Սոն, սենց պահի, որ երևի։ Ոնց որ լարվում է։ Մի լարվի, մատերը տա երևում մենակ։ Բայց ինձ սիրուն ա։ Ուղղակի չեմ կարում։ Ահա։ Հետաքրքիր բանտիկ։ Շատ սիրուն, փոքրիկ, մի քանի ровно։ Գնամ տունը պարապեմ։ Հա։ Շատ սիրուն եղավ։ Որ տարբերակն է սիրուն, մեծը թե փոքրը։ Իհարկե այս փոքրը շատ գեղեցիկ է։ Քում ձմեռ պապին տոնածառ, ջան տոնածառ, հա, նես ու պայծառ, էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես։ Հա, բա ես երգչական էլ եմ ավարտել։ Նվագում եմ, երգում եմ, պարում եմ։ Լավ է երգում։ Նենց ասիր, շշկռեց, մոռացա։ Հա, երգեմ։ Էս մեր ժամանակվա երգ էր, հիմիկվա երգերը չգիտեմ, լսի։ Խիտ հենց դրեցինք, միացնելու ենք, չէ՞, լույսերը։ Վերջում քանդելու եք, նորից անեք, հավաքեք։ Ներքևի մասը շատ խիտ արեցիք, այստեղ, օ։ Լավ, էսի, էս պետք է մենք ունենանք, սա ստանենք, էս մի բան։ Հա, բայց որ հենց իրան էլ սենց էս արանք, իրան միացնել։ Ով մտնում է հիվանդանոց, տրամադրությունը բարձրանում է։ Ուշադիր, դադամ, լույսերը վառեք։ Լույսերը վառեք։ Երեք երգում եք։ Ինչ է լավ։ Ծափ կտաք, հա։ Սուսան, դու մի Երևան դե։ Ահա։ Էսի կբրդենք մի փոքր։ Բայց այս մյուսները ինչի չի վառվում։ Հա, մի հատ փոխեք։ Վառել ասա։ Մի հատ սիրուն պալաժենի դրեք։ Վառում է, սա էլ վառում է։ Հա։ Հերթով վառում են, էլի։ Էն էլ ուրիշ բանի։ Որ այն գույները դուք փաթաթեցիք իրար, նոր փաթաթեցիք։ Էլի գույնը չի վառվում, բայց ինչի։ Էլի գույները դեղինն ճիշտ է։ Մի հատ էլ Հենա, դեղինն էլ վառվեց։ Վառվեց, չէ։ Վառվեց։ Էն էս բան չի Միացավ։ Խանգարող բան չկա։ Չէ։ Որ օրինակ այդ պահակները պիտի եթե նա շամպանսկի բերեն, իր տորթով մորթով։ Իհարկե։ Որ իմանայինք, հիմա արդեն բերել էինք։ Հա։ Ինչ Նշենք։ իմանանք այսօր ալելու։ Չէ՞։ Հա։ Էլի, չէ, Էսի էլի։ մի քիչ ֆռռացնենք։ Էլի պիտի տանենք։ Ֆռռացնենք, մի քիչ էլ են տանել։ Հա, Մի քիչ Էն էլ էսի պատի մոտ։ ֆռռացնել աչքից։ Այս մասը դուրս չի։ Այս մասը, չէ։ Հա, այդ մասը դուրս Նկարվի։ Այ, հա, չի։ հա, տանենք։ Ապահի նկարվի։ Հա, մի քիչ էլ մեջ է տանել, էս լավ է։ Այս մասը սիրուն չի, հա, շատ ա լցվել Հիմա պետք է դզվի, էլի։ իրար վրա։ Շատ ա լցվել։ Տոնածառ ջան, տոնածառ, հա։ Էս ու պայծառ, էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես։ Մտ լույս ու փայլը։ Հա, փայլը, դու էլ գիտեիր։ Ես գիտեմ, մենակ ես գիտեմ, ինձ եք ասում։ Պիտի միասին երգենք, հա։ Հա։ Իրար հետ գնանք տեսնենք մեր տոնածառը լավն ա։ Հա, սիրուն ա մեր տոնածառը, հա? Բայց շատ մոտ տարանք։ Լավն ա? Գալիս է։ Դուք էլ ունեք տոնածառ, հա? Խաղալիքները չնայած կարելի է ասենց էս արանք։ Խաղալիքները ինչ, հետև ինչ ես արել։ Մեջի առաջ կա։ Լավն ա, ձմեռ պապին քեզ ինչ ա բերելու։ Բան բերելու, ա? Կոնֆետ։ Կոնֆետ ա բերելու ձմեռ պապին։ Հա։ Ոյ, ոյ։ Ասա привет։ Ձեռավարը։ Ահա, Վայոց ձորի բժշկական կենտրոնի, Վայոց ձորի բժշկական կենտրոնի աշխատակիցները ամեն մեկը որոշեց մի խաղալիք կախի իր երազանքներով, չէ՞։ Աստված բոլորիս երազանքները կատարի։ Առողջ տարի լինի, ուրախ տարի լինի։ Մեկը խաղալիք կախեք։ Կախեք։ Այո, ուրախ տարի։ Ուրախ տարի։ Բաժանորդագրվեք, այո։ Ես եմ։ Զանգակն է սեղմեք։ Լավ։ Ինձ նկարող չկա, թե չէ ես է կկախեի։ Չէ, էս ապերը կնկարի։ Ահա, պահում ես, ուր գնամ, տենց վերցնեմ, նկարեմ, մի քիչ օպերատորություն արա։ Եվ ինչու՞ չէ ես էլ կախեմ։ Ինչու՞ չէ ես էլ կախեմ խաղալիք, երազանք պահեմ, թող իմ երազանքն էլ կատարվի։ Ամենակարևորը մեր երկրին խաղաղություն լինի, առողջություն թող լինի, թող բոլոր հիվանդներն էլ բժշկվեն։ Այո, կարևորը առողջություն։ Մեր խաղալիքն ուր է։ Էն այնտեղ է, կարոպայի մեջ։ Ես ցանկանում եմ աշխարհի խաղաղություն։ Պիտի գան մենակ պրոֆիլակտիկայի համար, բայց շատ գան, որ մենք հիվանդանոցում։ Բոլորին խաղաղություն, զինվորներին, այդ թվում իմ տղային, բոլոր զինվորներին խաղաղություն։ Բոլորին ապրեցում։ Ես էլ հիվանդանում։ Այդ չէ։ Ապրես։ Երեք էլ չէ։ Բլոգեր ջան։ Ավելի կախ։ Կախեք։ Արի կախի։ Եկել ենք մի հատ կախենք նրան։ Ինչ։ Չէ, ուն է արդեն։ Արդ հետևորդն ես, չէ՞։ Ո՞նց ես, ես ինչ ես եկել հիվանդանոց։ Լավ չես։ Հա։ Էլի կամ արի։ Լավ եք, բարև։ Ինչ ես եկել։ Հիվանդ ես, ջերմություն ունես, հա։ Ձուն էլ չի եկել, որ ասեմ, ձուն ա եկել մրսել։ Հա։ Ոչինչ կլավանաս, չնեղվես։ Հա, չնեղվես։ Այդ լենտերը մնա։ Լենտերը կախում եք, բայց։ Ես ասում եմ, դու կանթիկներ կսարքես։ Մի խոսքով ուրախ, բարձր տրամադրությամբ զարդարեցինք տոնածառը։ Թող 26 թվականը հաջողության, առողջության, խաղաղության տարի լինի։ Էլ ոչ մի բան չենք ուզում։ Չէ՞։ Համամիտ եք։ Այո։ Թող սարքի։ Հա։ Չէ։ Սրանք մեծ են։ Բայ, անհնար է։ Բայց սրանք մեծերն են։ Սոնա, սրանք չանենք, չէ՞, փոխելու ես։ Հա, լավ, թող փոքրերը ավելի սիրուն է։ Մեծերը փոխենք։ Սոնա, սիրուն ես, բանտիկները Հա։ էլի։ Այսպես։ Սոնա։ Եվ մի հատ էլ այստեղ։ Հա, այդ ավելի գեղեցիկ է։ Հա, նկարվում է։ Բան է, հա։ Հա, գիտեմ։ Էսի հələ մի քիչ այն սովորական ձող է, այն մյուսը պտտվում է։ Էսի հենց սունկայի մեջ։ Այն բարձրերի համար։ Էս էլ տոնական։ Սենց լավ է, չէ՞։ Սիրուն է, չէ՞, սեն։ Ոնց անեմ մնա։ Իսկական տոնականն է։ Չէ, հետևն է։ Հետևն է, չէ՞, սիրուն։ Նայեք, Գայան։ Նայեք, աղջիկներ ջան։ Լավ է։ Նայեք, աղջիկներ ջան, դուք էլ կապեք։ Դուր։ Էսի կարելի է այստեղ։ Ես նստեմ, դուք խփեք։ Հա։ Այո։ Այն մյուս ստե է։ Մաթևոսյանն էլ ես ուզում նկարես։ Մաթևոսյան, ես չնկարեցի, նայի։ Այդ դռների որ սես կպցել է։ Նայի։ Ուրախ ամանոր, առողջություն, ամենալավը։ Հա։ Էսի ոնց է։ Այո, կարևորը ուրախ տարի գա, առողջ լինենք, այդ է, էլ բան չենք ուզում։ Չես նկարվում, սենց ա գալի, իզուր դե չի պահում, դու տենում ես ի վրա ա։ Եվ սիրելի հետևորդներ, չմոռանաք, ինչի բաժանորդագրվեք ու լայքեք, լայքեք։ Եկար, պուպուշ, արի, արի մոտես, արի նկարվի, արի խաղալիք կախի, արի, կախի, տոնածառից, կախի դե։ Չէ՞։ Ահա։ Պատրաստվում են, տենում ես, չէ՞, ինչ պատրաստակամություն, ինչ ուժ, ինչ եռանդ, որ հիվանդանոցը սիրունանա։ Ինչու՞ չէ, որ մարդիկ մտնեն, նայեն տոնածառին, տրամադրությունները բարձրանա, չէ՞։ Բարձր Հիվանդանոց պետք է բարձր տրամադրություն։ Այո։ Հոգեբանորեն նրանք։ Նա 80։ Հա, կլինի, այսքան են էլ։ Անգին տոնածառ։ Մի քիչ հետո նորից կգամ։ Գնամ ես էլ իմ աշխատանքին։ Հիմա գործերը կարևոր են, սա էլ էր կարևոր, բայց մեր գործն էլ։ Իհարկե։ Սիրելի հետևորդներ, օրս այսօր սկսվեց տոնական տրամադրությամբ և տոնական արարողությամբ։ Հիվանդանոցում դե տեսակ տոնածառը զարդարեցինք աշխատակիցներով և ես էլ պետք է Լիլիթի համար տոնածառ եղևնի գնեմ ու չգիտեմ որը ընտրեմ։ Իհարկե Լիլիթը պետք է այստեղ լիներ, որ ասեր։ Ես իհարկե գտնվում եմ, վերջում ցույց կտամ այս հրաշք տոնածառները, որ խանութից, որ խանութ եմ եկել Եղեգնաձոր ընտրելու։ Սկսենք այս տարբերակից։ Ահա, տեսեք, ըստ ճաշակի, ճաշակին ընկեր չկա, նաև բոլոր չափերը առկա են։ Գներն էլ ոնց նայում եմ, հարմար գին է, այնպես չի։ Հերթով ցույց եմ տալիս մի քիչ կամաց, որ տանն էլ Լիլիթը տեսնի, հավանի։ Ես, որ իմ ճաշակով մնա, ինձանով որ լինի, սենց ամբողջ սպիտակը չեմ ընտրի, կիսասպիտակ կընտրեմ։ Սրանք սիբիրյան այն, որտեղ որ լավ ձուն է գալիս, այն սաղարթախիտ անտառներում, սիբիրյան անտառների, այն որ շատ, ինչու չէ նաև ջերմուկի անտառների տոնածառներից են ձյուն դրած, ձյունածածկ։ Ահա, սրա չափերն էլ էլի կա այստեղ, ինչ որ զարդերով զարդարված, այսպես էլի չափերը կա, հարմար են գները, մնում է Լիլիթը որը կընտրի, այս երեքը հեռվից նույնպես սենց այսպես նկարեմ։ Սա շատ բարձր է, ինձ թվում է մեր տան համար շատ մեծ է, եթե ընտրեմ, այս չափը չեմ ընտրի, շատ բարձր է, մեծ է։ Ու արդեն նաև ինչու չէ պատրաստի զարդարված տոնածառը։ Հարմար են սրան գրասենյակների, օֆիսների համար, որ դնես զարդարված պատրաստի։ Սա էլ է հետաքրքիր, ճյուղերը տարբեր, տենց չգիտեմ։ Դա մարդու ճաշակից է կախված։ Օրինակ ես հավանել եմ այս եղևնին, ինքը ավելի բնական է, կոներով, սիրուն է շատ ու զարդարելուն էլ, որ զարդարես, շատ գեղեցիկ կլինի։ Ասեմ, լավն է ու մի տեսակ այտենց բարակ, երկար չի, կլորակ, փռված եղևնի է։ Դուրը սա շատ եկավ։ Հարմար են։ Սա դե մեր տոնածառից է, սպիտակով, նույն մեր տոնածառից է, սրա ծայրերը արդեն սպիտակ ձյան փաթիլներ կան։ Սրանք էլ նկարեմ, տարբերակները միգուցե տեսնեք, չեմ իմանում։ Հա, երեխեք, ո՞րն է ամենալավ տոնածառը։ Ամենալավը։ Հա, որը։ Դու օրինակ որը կընտրեիք։ Այսը շատ լավ է։ Ինչի ընտրեցիր այդ։ Որովհետև ամենամեծ։ Մեծ է դրա համար։ Մեծ։ Ես էլ էս եմ ընտրել, լավ է, Մարե, թե չէ։ Էսի գցելու եք YouTube։ Հա։ Հա, ինչ կլինի, չես ուզում։ Ուզում ես քեզ տենաս։ Էջիս անունը կասեմ, կնայես։ Նազելինազ, Նազելինազ, անգլերեն։ Այսօր եք գցել։ Միգուցե, հա, եթե այսօր չէ, վաղը։ Կարո՞ղ հիմա գցի։ Հիմա չէ։ Հələ պատպիսացա էլ Ինստայով չէ, YouTube-ով ապել։ YouTube-ով։ Կարո՞ղ գրեք։ Անգլերեն չես կարում գրել։ Գրի։ Իր գրեք։ Նազելինազ։ Մենք հերը չենք ասել։ Հա? Նազելինազ։ Զն որն էր, հեսա։ Նազը։ Մի խոսքով երեխաները այս մեծը հավանեցին, ասում եմ ինչու, ասում են մեծի համար։ Դե ես էլ սա եմ հավանել, մի հատ վերից վար այսպես նկարեմ, որ Լիլիթին ցույց տամ։ Իհարկե գնելու դեպքում Լիլիթին ես Լիլիթին հետս պարտադիր կբերեմ։ Եվ այս ամենը, այս գեղեցիկ տոնածառները համար 7 խանութում Եղեգնաձորի։ Ինչ ասես կա նոր տարվա զարդարանքներ, ձմեռ պապիներ, լայն տեսականի։ Ալո։ Ահա էլի տոնածառի տեսականի, սա էլ, բայց այս տիպի մեր տոնածառն էլ ա սենց, չեմ ուզում։ Հետաքրքիր ա։ Եվ այնքան վատ ա, որ տեսականի չկա, ընտրելու հնարավորություն չկա։ Երևանը դրա համար լավ ա, ամեն քայլափոխի լիքը տոնածառներ, լիքը խաղալիքներ։ Այստեղ չգիտեմ, որ ինձանով լինի, ճիշտն ասեմ, ես չհավանեցի, չհավանեցի ոչ մի բան էլ։ Ու ես չհավանեցի։ Ամենալավը դաշտի բնական եղևնին է, որ բերում դնում ես տունը, հոտը աշխարհ ա վերցնում, բայց դե դա ռիսկային է, կտուգանեն։ Այնքան շնչակտուր գնացի եկա, եղանակն էլ տաք, արևոտ, շոգ, ես էլ շոգեցի, քրտնեցի։ 2 րոպե շունչ առնեմ։ Այսքանը այսօր Եղեգնաձորում, ինչպես անցավ իմ օրը, սկսած աշխատավայրից մինչև հիմա։ Դե լավ մնացեք, սա վլոգ էր Եղեգնաձոր քաղաքում։ Լավ մնացեք, սիրելի հետևորդներ։ Դուք էլ ինչ կանեք, ուրախ տարի լինի, առողջ, այն երեք նպատակ՝ առողջություն, հաջողություն և խաղաղություն։